проект создавался изначально даже не столько для местной аудитории, сколько для международной. И мы надеемся, что проект после того, как он будет выпущен, будет подтвержден, и мы сможем рассказать об Армении этим оперно-популярно-фольклорно-танцевально-музыкальным языком всему миру. Мы очень на это надеемся. Կարծում եմ շատ հետաքրքիր նախագիծ է ստացվելու, արդեն ստացվել է, սիրով հրավիրում եմ բոլորին, նաև իմ կողմից, շատ մեծ սիրով համաձայնեցի մասնակցել, քանի որ հրավերքը ստացա անձամբ Էդուարդ Թոքչյանի կողմից. Մենք ունեցանք պատիվ այս ամեն ինչի իրականացնելու և իհարկե մեծագույն հաճույք է աշխատել մեր Ֆիլհարմոնիայի հետ, հովերի հետ, մյուս խմբերի և բոլորի, ովքեր որ մասնակցություն ունեն այս պրոյեկտում։ Ասեմ, որ պրոյեկտը Հայաստանում աննախադեպ է, որովհետև նման տեսակի բան կարծում եմ, թե եթե չեմ սխալվում, դեռ տեղի չի ունեցել, ու ինքը պետք է անպայման դուրս գա միջազգային ասպարես և որպեսզի ամբողջ աշխարհը տեսնի, թե ինչեր կարող են անել հայերը։ Բոլորին եմ կոչանում, որպեսզի գան հունիսի 23-ին և դիտեն այս ամեն ինչը։ Մասնավորապես բլուրը ու դուդուկները վերկատզվել է։ Ես նույնիսկ մտածում եմ ձեր կողքը բացի Տուրայով Վարդապետ, ու ձեզ չգիտեմ երևի նախապես նշվի ինչը բարձրացնել, ինչը ցուցացնել, որտեղ ինստուա մի ձայնով չի ստացվել։ Այս պրոյեկտում ես ներկայանալու եմ պատմիչի դերերքով, որը ալեգորիկ սկիզբն է, ներկայացնելու է մեր ազգի արժեքները, մեր արժեքների արմատը, որի վրա կարելի ասել աճել, ծաղկել է բազմադարյա հազարամյա հայոց պատմությունը, ներկայացնելու է մի շատ կարճ այդ ամենը,